Հավական ու արգելի անդամներ, մինչև ունակ արկինանար դարնալը, հեկավորելով Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքի 31-րդ հոդվածի 5-րդ մասով տեղեկացնում եմ. Ինքնակառավարման կուսակցությունների դաշինքի Երևան քաղաքի ինտերական ցուցակով ընտրված Երևան քաղաքի հավաքանու անդամ Արփենիկ Մարությանը դիմում է ներկայացրել հավաքանու անդամի լիազորությունները դադարեցնելու մասին։ Համաձայն կենտրոնական ընտրական հանձնաժողովի 2021 թվականի մարտի 10-ի համար 28 արձանագրության Երևանի հավաքանու ինքնակառավարման կուսակցությունների դաշինքի ինտերական ցուցակից ընտրված և լիազորությունները բաժանկի դադարած հավաքանու անդամ Արփենիկ Մարությանի մանդատը տրվել է ինքնակառավարման կուսակցությունների դաշինքի ինտերական ցուցակի հերթական հաջորդ տեխնացու Արման Բաբաջանյանին։